Այս շաբաթ համացանցում բուրըն քննարկվում էր Facebook-յան օգտատերերից մեկի ներբեռնած տեսանկարահանումը, որտեղ երևում է, թե ինչպես է ձայնային ու լուսային ազդանշանների միացրած հրշեջ ծառայության մեքենան փորձում ճեղքել մեքենաների շարքը, ինչն այդպես էլ նրան չի հաջողվում։ Տեսագրության հեղինակ Արսեն Թորոսյանն ասում է, պետ ավտոտեսուչները փակել էին խաչմերուկը, որովհետև նախագահի ավտոշարասյունն էր անցնում։ Եթե վիդեոն ուշադիր նայեք, այնտեղ նախագահի կորտեջն է, դրոշով Հայաստանի մեքենայի վրա, այնտեղ ուրիշ կորտեջ չկա։ Ես ցտացան, որ նախագահը մեջ նա եղել, ոչ մեկ չի կարա դրա մասին ինֆորմացիա տալ, դա նույնիսկ հնարավոր է, որ մեջը չի եղել, որտեղ կորտեջը առանց նախագահի երելի այնպես առավելություններ ունի, այդ նորմալ է իրականում, աննորմալ է, որ առաջնահերթությունների խնդիր կա ավելի շատ։ Հասկացնում են այդ փողը խաչմերուկը փակած ոստիկանների, որ ինքը իրոք շտապում այն, իրանք էլ են երևի շփոթվել կամ ինչ-որ համարձակությունը չի ներել, այնպես արագ որոշում կայացնեն, բացեն, օրինակ նորից հետո փակեն։ Իրականում արտարոց բան է տեղի ունեցել, անկախ նրանից, որ այդ վարսագույն ռեկավալությանը երկրի տեղափոխելուց փակում են փողոցները, բայց պարզվում, որ հրշաջի դեպքում պետք է միշտ բացառություն արվի։ Ճանապարհային երթևեկության կանոնների համաձայն ձայնային ու լուսային ազդանշաններ ունեցող տրանսպորտային միջոցները կարող են չպահպանել ճանապարհային երթևեկության որոշ կանոններ։ Այդ իրավիճակի ականատեսը միայն Արսեն Թորոսյանը չի եղել։ Նրա Facebook-յան էջում տեղադրված տեսագրության ներքևում ականատեսներից մեկն էլ գրել էր. «Ուրախ եմ, որ մեկին հաջողվել է ֆիքսել այս պահը» եւ այլն։ Օգտատերը նաեւ ընդգծել էր ժամը՝ առավոտյան 9:00-ից 10:00։ Մի ականատես էլ իր նկարահանած կադրերն էր տեղադրել Թորոսյանի էջում։ 190 ավելի օգտատեր Facebook-ում տարածել են այս վիդեոկադրերը։ Դրանցից մեկն էլ վարորդի ընկեր հասարակական կազմակերպության հիմնադիր Սերգեյ Ղահարամանյանն է։ Ազատության հետ զրույցում նա չշտապեց մեղադրել ոչ ոքի, բայց նշեց, օրենքից զատ նաև բարոյական գործոնը պետք է հաշվի առնել։ Մի պա պատկերացնենք, որ օրինակ այն ոստիկանը, որը որ ճանապարհը փակել էր հրշեջ ծառայության դիմաց, եթե օրինակ իր տունը հրդեվեց, ինչ կաներ, այսինքն ընտրություն պետք է իրականացվի լավի, այսինքն դրական գործի, թե այն ինչ որ պարբերաբար կրկնվում է, չէ՞, որ պարբերաբար նախագահը տարբեր տեղեր է գնում եւ պարբերաբար ճանապարհները փակում է։ Ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արմեն Խաչատրյանն ազատությանը փոխանցեց ձայնային ու լուսային ազդանշաններ ունեցող հրշեջ մեքենան ու նախագահական ավտոշարասյանն ուղեկցող մեքենաներն այս պարագայում հավասարազոր իրավունքներ ու արտոնություններ ունեն։ Շարունակեց, այստեղ հրշեջ մեքենայի վարորդի պրոֆեսիոնալիզմի հարցն է։ Նա կարող էր դուրս գալ հանդիպակաց երթևեկության ուղի, որն ազատ էր, ընդհանար ու հասներ մինչև տեսուչը, նա էլ ապահով լովան վտանգությունը թույլ կտար, որ հրշեջ մեքենան առաջինն անցնի։ Տեսանյութը որ նայենք, Չարացյան ներսում, երբ որ հրշեջ մեքենան աջ երթևեկելու ուղով գնալուց հայտնվեց փակուղային վիճակում, նա պետք է միջոցներ ձեռնարկեր, որ չհայտնվեր այդ փակուղային վիճակում։ Իրան ոչ մեկ չէր նկատի, դիմացի մեքենան պետք է իրան զիջի, դիմացինին էլ են մյուս դիմացինը, են մյուս դիմացինը, ու տենց ստացվել էր, որ փակուղային վիճակում։ Այդ իսկ պատճառով նա լրիվ իրավանք ուներ դուրս գալ հանդիպակաց երթևեկելի ուղի ազատ, ընդհանուր մինչև խաչմերուկ, խաչմերուկում արդեն ճանապարհապարական ծառայության տեսուչը որոշումը կկայացներ եւ կապահովեր անվտանգությունը։ Մենք հաստի վայրում գնացել զնություն են կարել եւ տեղատեսություն են կարել եւ տեսուչը ուղղակի չէր կարող նկատել, թե Շարացյան մեջ այդքան մեքենաների մեջ ինչ տրանսպորտային միջոցներ կան։ Ականատես Արսեն Թորոսյանի Facebook-յան էջում օգտատերերը տեղադրել էին Շամշյան քոմ կայքից հոդված, որտեղ հրդեհի վայր հասած մեքենաներից մեկն էլ խցանման մեջ մնացած մեքենան էր 0084 համարակալմամբ։ Ըստ ականատեսների մեքենան խցանման մեջ է եղել առավոտյան ժամը 9:00-ից 10:00 սահմաններում, իսկ ըստ հարևանուհու կրակը մարվել է ժամը 11:00 սահմաններում։ Հարևանուհին Աննա Քոչարյանը ականատես Արսեն Թորոսյանի Facebook-յան էջում գրել էր, իսկ այդ մեկ վարկյանն իմ համար տարիներ էին թվում։ Ինչ ունենք, ամեն ինչ այրվեց։ Հրդեհից տուժել է նաև իր բնակարանի տանիքը։ Մոխրացած տանն այժմ ապրում են տատու թոռ, ովքեր հրդեհի պահին տանը չեն եղել։ Տանտիրուհին Լուիզա Գրիգորյանը ասում է, հոսանքազրկումն ուշ է կատարվել, թեև փորձագետները դեռ ստուգումներ չեն արել, բայց ըստ նախնական պատճառների հրդեհը բռնկվել է հոսանքի տատանումներից։ Գլխներին այլ ծածկ չունեցող այս ընտանիքն այլևս ոչինչ չունի, ամեն ինչ մոխիր է դարձել։ Մի փոքր ուշ հոսանքազրկեցին, այդ պատճառով չհասցրեցին ժամանակին հանգցնել, կրակը բռնկվեց մյուս սենյակներին։ Եթե այդ մոմենտին հասնեին, ամեն ինչ տեղին անեին, զալը չէր բռնկվի, նրանք էլ խարված իրար։
Աստականատեսների գրառումների հրշեջ մեքենան հնարավոր բոլոր տարբերակներով ցույց է տվել, որ շտապում է։ Այդուհանդերձ ճանապարհը բացվել է շուրջ 1 րոպե հետո, երբ նախագահական ավտոշարությունն արդեն անցել է։ Վարորդի ինկեր հասարակական կազմակերպության հիմնադիր Սերգեյ Ղահրամանյանն ասում է, 1 րոպեի ընթացքում համակարգային մի շարք խնդիրներ ջրի երես դուրս եկան ու թվեց։ 1 րոպեն դա 60 վայրկյան, այս 1 րոպեում կարելի է կտրել անցել մինչև 2 կիլոմետր ժամանակ, նույնիսկ 3 կիլոմետր հեռավորություն։ 1 րոպեանց երևույթ էր, բայց տեսեք ինչքան խնդիրներ հանեցինք։ Նախարարությունների մեքենաները մշտապես անկարգապահ վարում երթևեկության մեջ, չկա կապը ճանապարհային ոստիկանության եւ արտակարգ իրավիճակների նախարարության այդ մեջ, եւ պետք է դեպքի վայր ժամանակ նախագահի անցնելուց հետո կոպիտ ասած թքած ունեն մյուս քաղաքացիների վրա, որոնք նստում են մեքենա, որպեսզի A կետից տեղաշարժվեն դեպի B կետը, եւ մեջտեղում, այսպես ասած, լրվում են։